մենք պատասխանատու չենք այսօրվա այս իշխանությունների ուրեմն մանավանդ ԿՊԱ-ական մեծամասնության առջև հիմա մեղադրանքը առաջադրվել է գործերը գտնում են դատաիրավական համակարգում եւ մեր ամեղությունը մենք այնտեղ կապացուցենք եւ կներկայացնենք մեր հանրությանը այնտեղ զորամաս չէ հենց մի քանի անգամ զորամաս անվանելով իշխանությունը փոխում է նորից շեղել մեր հանրության ուշադրությունը դրանք հին շահագործումից դուրս գտնվող հողամաս եւ ավերված շինություններ են եւ ավելորդ ծախսերի աղբյուր են դրանք եղել նրանց պահպանման համար ավելի մեծ ծախսեր էր իրականացում քան թե նրանց հիմնական գներն էին